Surdeu otu. Molly? Molly! Ures! Molly! Polonkorları yesken hemen kum. Polonkorları indirdik. Yes, geçirken. Şut geçti artık. Ha, bris ot kes. Aydık mı seni? Tur senin oraya gal. Cureyim. Ուսա մասոտին հերուդ է, մը չկացիլ։ Շուգա կացի, բեկ է ացները պերի, դում բագացները պերի։ Ոչ բոլորը, աբուշի մուկով կացի ուզացները չունը, ամպոչ որս բարաբեկրած։ Ասված իմ ես սարած եմ, ոտոս էլ ամեն բարգան գսհել, շատ առատ ծունդ է գացած է, գրավիկու կամու վանավիտություն է։ Սիրելի, սուսամ չի ծունը, մի ան խողվակները չսարին։ Պետք է վարանանը տաբավեն, շատ չունինք։ Այո, պետք է, առաջին դպավորությունը շատ կարևոր է։ Այնքան ադել որ գերագույն եփել չես դար։ Ոչ, ոչ, ադիկային փորձս է։ Ուրիշ ունենիք շատ փորձեր կան։ Ժիլ, կխորիս որ ամեն ինչ լավի դիլա։ Հիմա գզղճած որ քրոջ մեջ մնացած այս վայրը չի ծախեցինք, եւ փողանը հյուրանոցի վրա ծեցինք։ Ոչ, չեմ ծխճած։ Հյուրանոցի քաղաքը սիրեցի։ Այսօր նայեմ իմը։ Ինչ ունի։ Չես տեսնել, հայդարագություն, սն մորցեր ես, մոնք ու էլ կրեր ես, փոխանակ մոնք սվելի։ Ասված իմ ճիշտ ես, ինչպես ա մորցեր եմ։ Բայց այնքան էլ կարևոր չէ, մորթվելը լավ անուն է։ Հայդարագություն է գսեմ, քնա հետաքության սանտրալը կարկատրեմ։ Բայց ինձ միսկոմը այս արածոտին Ֆիշերմանը հիմա գցնեմ։ Ոչ, ժամը 10:11-ի ադենտից։ Լավ, բոլոր սենյակները պատրաստ են։ Այո։ Դիգին բոյ արջելի սենյակը, մեյջոր մեկը կապույտ սենյակը, օրիորդ քեյսուը արևելյան սենյակը, իսկ բարոն Ռեն բարդակույտ սենյակը։ Անհամբեր եմ գիտնանոթը եղողները ինչի գնամանին։ Նայեք, դրամները գախիկ պեկ չէ, որ առնեին բարձողներն։ Հետո խաղի չինա։ Բոլոր իրեն ճամփորդական բայսակներով պիտի կամ չէ։ Եթե չվճարեն, բայսակները կվերցնեն։ Մենք բարտոգավետության 10 ընթացքի պետք է դեպեն։ Այս ընթացքով եթե գրավեն, դերդերում մեջ կխայտարակվին, հետո մենք դες փանը կգտնենք։ Բոլորին հասցեներ ու գերնան այդ հասցեները գերձը լալ։ Եվ գերնան այդ առանցվեմ ու մակ հոշրակործ են։ Եվ ոստիկանները ոստիկանները պախելով մար հոսկը դեղավորվին։ Հոգը շետ է եգողները ովքեր են։ Կարևոր իրեն ճապտական վճարումները գադարեն և վերջ։ Չինես Մոլի, դու շատ լավ արև դրական գինգն ասը լալ։ Ամեն բոլորը
Taksim, միջեց ծեր արջև չգրծավ արջանը, հեր ուն տարվասին արջևը գեցավ։ Գներեք, դու դիգերացնն եք։ Այո, ես եմ։ Ինչպես եք, իմ անունը Սրան է։ Ինչպես եք բարունը։ Գիտեք, դուք երբեք իմ պատկերացածից վեր չեք։ Երևակայեի, որ հնդկական բանակի մեջ Հանկսյան գոչված ժեներալի այդին մի դանդվի, որ խոժոր դեմքը ունի եւ այստեղ ամբողջովին ծածկված է բադի վրամակրծով դերևներով, բայց ընդհանգանակը հոս երկային դեղ է, ուղղակի աստվածային հաջելի ներդաշնակությունը գա։ Այո, այս սեղանը իսկապես որ հարազատ է, բարձ է, որ ես այստեղը շատ դիտիսեր եմ։ Հոս մեր համոմի ծաղիկներ ունիք կամ ծաղտի դրչուներ։ Ոչ, կծավի որ չունի։ Մեր, աղետ, լավ, ձիրանի կունով գողնակի թարակմ ունիք, ու չամիչները կբահել։ Այ ունիք ճաշասենյակը։ Հոս ներսը։ Այ ու եկե։ Աղետ։ Համեցեք։ Հոյակապ է, ամեն ինչ գադարյալ է, բայց ինչու պազգատորի և աթորը իրար այսկան մոդեն, սեղանը խանքարած յանոց ասեցությունը։ Հորեցապ, որ հյուրերը այսպես կնախնվեն, ով այս ամուսինս է։ Ինչպես նիք, սոսկալի եղանակ է, չէ, աշուշտի գերասն, շատ ճիշտ էր ցերսածը սեղանի նկատմամբ, ես բամ էի մսկացումներով զդարվեցա։ Եվ այս տեսակ նստասենյակ ունիք անոր շուրջ գնա կավակել իսկական ընդալիք մա։ Հասեմ հայրու մորունքով։ Այո։ Պազմածին տարամած մայրը։ Այո։ 12 զավակներով և հոժոր դեմքով, ահա հոյական ընդալիք մա։ Հի ես էր բայսակները վերանեմ։ Վարդակույն սենյակ ես հածել։ Այո, այո, վարդակույն սենյակ։ 24 դոմը վարդերով լեցուն է։ Ոչ, վարդերը չգան։ Չեմ գազե, որ ձեր ամուսինից մեախորշի։ Որ կանի ամուսնացած եք։ Իրան շատ գսիրեք։ Տագամի մեկ տարի եղա մեր ամուսնության։ Գարձեմ պետք է վերերթա, որ ձեր սենյակը դեսնեք, պարոն Ռեն։ Ես շատ գսեմ մարդոս մասին բաներ գիտնալ։ Ասել գուզեմ, մարդ արարածը շատ հետաքրքրական, այդպես չէ։ Գարձեմ, որ ոմանք հետաքրքրական են, ուրիշներ ոչ։ Ոչ, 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 ես Ադոն համացան չէ։ Ինձի համար յուրաքանչյուր մարդ արարած հետաքրքրական, որով է չես գնար գիտնալ, թե ամեն մարդ ինչ կմտածի։ Օրինակի համար, հիմա դուք չեք գիտեք, թե ես ինչ կմտածեմ։ Գիտեք։ Ոչ մեկ կաղապար ունի, շոկոլա գուզեք։ Ոչ, շնորհակալ։ Միան արվեստագետներ են, որ գիտեն, թե ուրիշներ ինչ կմտածեն։ Բայց ինչու գիտեն, չեն գիտեն։ Բայց եթե անոնք թիմանկարիչները լինեն։ Այո։ Դուք նկարիչ եք։ Ոչ, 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 ես երկրաչափ եմ։ Ձնող կզիս Քրիստոֆեր Գնկազը, նուսալով որ երկրաչափ կտան։ Քրիստոֆեր Ռեն։ Ես այստեղ շատ սիրեցի և ցեկին շատ սեմպատիկ կդա։ Այդպես է։ Եվ իսկապես շատ քեղեցիկ է։ Անհետ մի լակ։ Անգլիացի գիները մի շկովասանքե գշուկ մոտին, մի չայլոց եվրոպացի գիները համար այդ շատ բնական բան։ Որով հետև անգլիացի գիներ իրենց ամուսիններում գոմեն ճնշումի դարում։ Անգլիացի ամուսիները շատ անտաշ համոմ են իրենց մեջը։ Գարձեր պետք է վերի երթանք, որ ձեր սենյակը դեսնեք, պարոն Ռեն։ Հաղ եք դերթան, հաջիկ կարի է, դարդ չուրին գրագաշխացեն է, շնորհակալ եմ։ Այո, գարձեմ ոնցու էլ մեները հոսեք։ Այո, հրամեցեք։ Բոյլն եմ։ Ես ջիր Ռասլն եմ։ Վարարանի մոտ ացեք եմ դարձեք դիգին բոյլ։ Միա մեկ պայուսակով է։ Մեջոր Մետքալֆին հետն է։ Ուրեմն թուրը պանամ։ Հաքսի, չգրցավ ինչ է բերել են։ Վիշտ չլավ, մայր թուրին արջև գեցավ։ Գայարան են ոսկալով, հատուշ վարեղաս հաքսի գացատրելը։ Համմը մեր ուզածին պես չեղա։ Գներեք, եթե գիտնենք, որ շոգեգակով պիտիկակ, մենք անպայման մեկը գղրգենք, ոչ ես ուզասնենք։ Ես սերվեր արգունարն եմ։ Վարյանը գինես հոսկելա։ Ես ետամ, Մետքալֆին օգտեմ, պայուսակները բերենք։ Ուսամ ճամփան մաքրվեցավ ցիներին։ Շատ կներեք, ես եկեցի ցեզի դիմակ։ Այո, ես եմ։ Շատ երդասարդ է։ Երդասարդ։ Այս տեսակ հաստատությունը ղեկավարելու համար վստահ պաշակ փորձառություն չունեք։ Ամեն ինչ սկիզբը պետք է ունենա, չէ՞։ Հասկնա։ Բոլորովին ամփորձ։ Հին։ Շատ հին դումմա։
Ուսան բադերը նեխած կամ մտլոտած չեն։ Անշուշտ թե ոչ։ Շատ մմարդի չեն գիտեն, որ նեխած կամ մտլոտած բադեր ունին։ Այս տունը լավ վիճակի մեջ է։ Ներկո ամեն ինչ կկոցվի։ Դա ինչ կա, չենք գիտեր։ Այո, այս կո մեջը, այս կո վրա մեջ եք, վրա մեջ եք։ Այս իմ գինս է։ Ինչպես է։ Դուրսը պացարին ծինամրիկ մգա, բահմը մտացեցինք, որոս չեն կրնարաստին։ Ո, գներեք։ Եթե ոտ աշպես չարունակվի, մինչև արդու ինքվեց ոտ պարձությամբ ծույն գտեղա։ Ես ասպայսակները վերանեմ, որ սենյակ, Սինգապույն սենյակ և Վարդակույն սենյակը։ Ոչ, Վարդակույն սենյակ ես բարում Ռենին տվատեմ, այնպես որ գանի սենյակը դիգին բոյլը, Գապույն սենյակը մեջը մեր թացուկ դեղավորենք։ Մեջը։ Բադրաս։ Հրամեն։ Այս կո։ Ձարաներու բակաս ունիքոս։ Գիտ ունիք, որ քյուրենք ունիք։ Մնայոն ձարայոներ ովքեր են։ Ներսը մնայոն ձարայոներ չունիք, միան մենք ենք։ Այնպես կտեսնեմ, որ ամբողջ շենքին մեջ միան այստեղ հրա սենյակ է։ Մենք այս գործը նորը սկսած ենք։ Այս տեսակ հաստատությունը սկսել է առաջ, պետք էր աշխատող պաշտոնյաները ապահով էին։ Ձեր հայտարարությունները բավականներ շնչող էին։ Միա հաճախորդները ես և Մեյջոր Մեթքալֆն ենք։ Ոչ, շատ էր պամոս։ Եղանակնալ եղանակ չէ, ծիրամրիկ, ամեն ինչ ճախորդ կընթանա։ Եղանակի պատասխանատուն մենք չենք։ Ծույլը գետ եղա տանտաղ, ծույլը գետ եղա տանտաղ, ծույլը… Գներեք, ես ասերկը շատ կսիրեմ։ Ձեզին էր գայցնեմ, բարոմեն, ինչպես եք։ Այստեղը շատ կեղեցիկ է, ճիշտ չեմ։ Ինձի համար հաստատությանը ներքին հաջելիությունը ավելի կարևոր է, քան արդակին դեսքը։ Եթե գիտնայի, որ այս հաստատությունը ամեն ինչով ապահովված չէ, չէի կար։ Եթե կողք չէ, ասիված չեք հոս մնալով դեկին բոյլ։ Ոչ, այդ տեսակ միտքը չունի։ Եթե սխալ հասկանալով ուս եկացեք, դերևս ավելի լավ գլավոր ուշ դեղ մի երթակ։ Հիմա գնամ տաքսին հերացանեն, որ ետ կա, դագավին ճամպանները կոծված չեն ծունեն։ Դրուճամ, ձեր սենյակը գնանք ուրիշ մեկումը դեղավորել։ Ուզեմ այստեղը փորձել, տեսնեմ ինչ տեսակ դեղ է։ Ձիս ետ հրգելու մասին մի մտածեք։ Ինձ սենյակը ցույց տվեք դիգին այսը։ Հրեմ դիգին բույն։ Հոյակով է իր հոգիս։ Այդ կինը բնավ չսիրեցի։ Երանի ճամպ էիք տողերտար, որինավոր ծարայց եք իրեն։ Հաջիկով գծարայինք, ես պետք երտամ, գներեք։ Սվացը նորը մեկ երկավ։ Այո։ Իտնաշատ ես թույնի մեջ մախրծուվեցավ, մոտ կես մոտ։ Հասիկա ես արնեմ, ուրիշ պայսակ ունիք ոտոյի մեջ։ Ոչ, ես կսիրեմ թեթև ճամպորդ։ Գինս ուր որ անե Աջաբարելու եք չգա, ես պետք է ինքսին կստակցնեմ։ Ձեզի ձանոտացնեմ, բանով հեն, որյոր… Քեիս ուայ։ Այո, այո, այո։ Այնպես կերևի, որ շատ առատ ծույմի դիրեղա, հետը կրածեր, որ շատ ամինով ծնովի դիտացվի, հուսան բետ կեղաց մտերք ունիքոր։ Այո, այո, գինս ամենի չատ լավ գիղեք ավարել, միշտ մեր հավերը գուտենք։ Հուսան իրար չեն գուտեն։ Թերթի մեջ ինչ գրված գա եղանագին մասին։ Քաղաքական դատնավի մասին գրած է։ Ահա հետաքրքրական ոճիրի մասին է գրած։ Ոճիր։ Ես շատ կսիրեմ ոճիրները։ Այնպես գերեվի, որ հանցագործ գին մսպանած է Փեդինգսենի մոտ տեղը, սեքսմենիա կմնդալու է։ Այս ոճիրի մասին շատ բան չի գրված, ոս։ Ոստիկանությունը գործեր խոսեցել, մարդը որ քալվը փողոցի մեջ գտնված է, միջահասակ Բաց գույնի վզնոցով, մութ համասկեսով, գլխարով։ Ոստիկանության աստեղ եկա, քրամփով ջորցան ասպիրը սպրվեցավ։ Բարձ դեղեգությումը, որ որևէ մեկում կհարմարի։ Երբ գսեն թե, ոստիկանությունը կփորձե խոսեցնել մարդը, ասել չէ, որ այդ մարդը գնալա գործակատարի։ Գրնա լաց։ Անվող գինը ով է։ Դիգին… Լայն, այո,
Դիգին մորին լայ։ Երի տասարդ է դե դարիքոտ։ Չե կրված։ Ես ասի, հոգեգան հիվանք մնե։ Ահա որը կես ուել, մոլին, գին ասի։ Ինչպես է, ձեր սենյակը բադրաստ է, չուրը դակ եթե գուզեք լոգանք մարնե։ Լավ է լավ։ Հրամեց է։ Այս Շատ լավ գլա։ Բայց շատ օրիգինալ չէ դերըս։ Ես։ Գադագեր։ Ես ես օգնեմ, ինչու օմլետ մեջեք պատրաստել։ Վստահ հագիտ ունեք։ Շատ հագիտ ունի, հավնոց ունի։ Դե պետք է ազի չափ չենանցե, բայց մենք բավական հագիտ մեկ օգտրած ենք։ Իսկ եթե աժանոց քինի ունիք, գնա դուպի մի սպանալ, անոր հետը խառնել եւ շատ ամուր շամ գլա։ Այո, այո, այո։ Ինձ ցույց տվեք ձեր խանոցը, ասեք ինչ ունիք եւ ես անոնց հիմա վրա քյդեր գնեմ։ Եկեք։ Այսքան։ Այո։ Օքեյ։ Շատ անշմարտ է, չէ՞, փոքրոց գավի ձեր կորձի անցավ, կես ժամ հետո եկուրը սա։ Եթե մեր հյուրերը իրենքին այդ ճաշը պատրաստեն, բնավ խնդիր չենք ունենալ։ Ինչու անոր ամենալավ սենյակը դվիր։ Քեզիսի մը վարտակինով անգողին կսիրեն։ Վարտակինով անգողին կսիրեն, ար քեզի անդաշ մարդ մը։ Չի։ Հասնակ մարդում ուրիշ անոր քեզ կնադար, անոր բայսակը ես շարգեցի։ Շատ ծանր է։ Բնավ ծանրություն չուներ։ Գարձես թե փամը չի կար բայսակի մեջ։ Այն մարդոց մեջ է, որոնք հետեւին բայսակ կամ են։ Բարձրապես բանտոգի դերերը խաբելու համար։ Չեմ հավատար, ես սիրեցի այդ մարդը։ Գխորի օրիոք քեսվելը հաճոք մեկն է, չես կարծել։ Սոսկալի գինը։ Եթե գինը։ Այնպես գերվի, որ մեր բոլոր հյուրերը իրար մեջ անջատ են։ Ինչ որ է, բայց մեջը մենք կար փլավ է, չէ՞։ Համանա բարքը մոգ է։ Այդպես կարծես։ Հիմա ինչ որ է, կոնե գիտեք ո՞ բոլոր եկան։ Այո, բոլոր է։ Ո՞վ գնալա։ Հավանա բար։ Քալվր փողոցի ոչնակորձն է։ Հետո զիկ բայսակ մարիևս սկսած ունի մեջ կալել։ Դիմացս մեծ երկաթե դուրմելա։ Բնակարանը ազատած է։ Երբան կան ունի մեջ ինգա, ինչե ծերտան դրան աչեվ աստին, բայց ի վերջո ասա, եւ հուսալությունս ամիջապես ուրախությամբ փոխվեցավ։ Ներեցեք, մի դարձնեի։ Ինձ սենյակ մը գրնակ տալ։ Այո, զիկ սենյակ մը։ Հավանա բարուրի շուրեր ալնիկ։ Մենք այս հյուրանոցի փացում այսօր ենք։ Այնպես որ դագավին նոր ենք այս կորձի մեջ։ Kravich. Շատ Kravich. Ձեր բայսակները ինչ պիտի լան։ Կարևոր չէ, ինքնաշարժը սկղված եմ, ավաով է։ Բայց ավելի լավ չլար եթե հոս բերեն։ Ոչ։ Այս օդի, այս քիշե դուրսը քով չլա։ Գնամ վստահ։ Իսկ կարող ինձ իմ բաշները շատ բարձ Բոլոր բետ կունեցածս, այս փոքր բայսակի մեջ ունիմ, այո, ինչ որ բետ կունիմ, հոս է։ Ուրեմն ու հագի դակնալու անցեք, ես սեր սենյակ արկատրեմ, կիչ վծուրդ սենյակ է, որով էդ էվ միսիսային գոմը կտնվի, միս բոլոր սենյակները կրաված են։ Ուրեմն շատ մի հյուրերնի։ Դիգին Բոյլը, Մեյջոր Մետքալֆը, Օրիոլ Քեսվելը եւ Բարոնը, որ գոչվի Քրիստոֆերը։ Իսկ հիմա ի՞նչ դու գեկա։ Այո, անգոչ հյուրը։ Հյուրը, որ դուք չեք հրաժարվել։ Հյուրը, որ դակավին մի այգա։ Ոչ մեկտեղ են։ Դուրսի փոթորիկեն։ Քիչ է դրամատիկ է չէ։ Ո՞վ են ես։ Չեք դիմը։ Ու Գելկա։ Չեք։ Ես խորհրդավոր մարդ մնեմ։ Միստերի։
հիմա գնամ ձեզ մեկ բան ասեմ։ Այս վարյանեն սկսալ իր երկրի ճունենակ։ Ոչ Ալոսկի կացո վերև, մինչև դերևս ալավելի։ Մենք քաղաքական աշխարհին դրված մի մնան։ Ոչ մսակորձ, ոչ հացակորձ, ոչ կատավաջար, ոչ նամակապաշտ և ոչ ալ օրատեր։ Ոչ ոք և ոչ մեկը բացի մեզ մեն։ Այս մեկը հիանալի է։ Իմ կորձիս կուկա։ Իմ չայլոց, իմ անունս Պարավիչինի է։ Պարավիչին! Եվ դուք դեր և դինգեր այսներ եք, հը? Եվ այս Մոնքսվել մեներ հիրամոցն է։ Մոնքսվել մեներ հիրամոց շատ լավ։ Այս սրացնին անքաղաքավարություն է ինձ նկատմամբ։ Պետք է սկսեն ինձ իսածը լայն, որ այս գործը նոր է որ կսկսին։ Աղեն, ամեն բան սկիզբը մեկ է ունեցած լավի դեկ։ Բացարի նախաճաշը հինգարավոտում։ Լավ սուրջ խմեց, օմլետ կերան։ Ամեն ինչ շատ լավ գերբով մատուցվեցավ։ Ամատեր գերբով մատուցվեցավ։ Հատուկ ծառայողներ պետք են։ Ճաշտ ալ բացարի է։ Դու պիմիս։ Բայց լավ համենված էր կարմիր քինիով։ Իգին ռեստորանը խոստացավ այս գիշերվա համար գարգանտակ պատրաստել։ Շենքին ռադիատորները շատ տաք չեն, այս մասին պիտի խոսիմ անոնց։ Ամբողիններն ալ չատանկիստ էին, հուսամ ձերն ալանկիստ։ Քեզ չէր, չեմ հասկանալ, թե ինչու ամենալավն ընչարանը այդ յուրահատուկ երիտասարդին դված են։ Ես մի առաջ եկած եմ, ով որ առաջ կան, առաջին ծառայությունը կստանա, գիտեք։ Հայտարարությունները, ես բոլորովին դարբեր դպավորություն կազմած էի այս վայրի մասին։ Հանկիստ սենյակներ և ընդարձակ դեղեր, գամուրջներով և ուրիշ հարմարություններով։ Ասող կատու։ Ներողություն։ Ասել ուզեցի, հասկացած էր ուզածի։ Ոչ, ես հոս երդար չեմ դրնար մնալ։ Ոչ, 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 չեմ գազեմ ոգի մնալ։ Իսկապես որ անհատուկ երդասարդ մնե, անհավասարակը չի ուղեղով։ Կարծես խելակարներու հոգեբուժարանին փախել է։ Քեմ զարմանալ։ Ժիլ։ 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 Այո։ Ցույցը նորեն գնաց մաքրել եդեվի դրան արջևեն։ Եկա։ Լավ։ Ես կօգնեմ ձեզ։ Լավ մարզանք է։ Պետք է մարզանք ենք։ Ներողություն, վնասվում եմ։ Իսկապես որ շատ հիանալի երիտասարդուհի մնե։ Դանդիգնության մասին բան չի գիրել։ Անգողինի ծածկոցները հյուրասենյակին մեջ տեղ են վեր կդանի։ Եդևի կողմաստիճաններ չգան։ Կան, եդևի կողմաստիճաններ կան։ Փախուստի համար շատ հարմար է, եթե հրտեղ մզակի։ Այն ադեն ինչու չի գործած էր։ Ինչ որ է, դնային բոլոր գործերը արդուն պետք է լան, ճաշեն առաջ։ Գերևի բանկոգաբերում ինձ ասու պատրաստած է։ Այս բոլորը անօրինական և ոչ մասնագիտական գործեր են, պետք է հատուկ պատրաստված պաշտոնյաներ լան։ Այս օրերում դժվար է նման բաշտոնյան էր բերելը։ Ոչ, բայց այս վարի տասակարգի մարդիկը կաղապարչունին իրենց բարդականություններում մասին։ Վարի տասակարգի մարդիկ, անում հազին իրենց որվը հացն է որ գհանել։ Երևի դուք սոցիալիստ եք։ Ոչ, ես գարմիչ չեմ, դրնամս էլ բարդատին եմ, հետաքրքրված չեմ կաղտադամ� Երևի պայմանները ավելի լավ են արտասահմանի մեջ։ Հոնգով ճաշկ եպեմ, ոչ մաղկություն ունեմ։ Այս երկրի մարդոց մեծ ամասկությունը ճաշկ եպելով և մաղկություն ունելով բաց ունեն իրենց օրերը։ Թշպախտապար այս երկիրը երթալ են անգումի մեջ է։ Ուսեն բարի ես դունս սախեցի, ամեն ինչ շատ դժվարացած է։ Այս օրերում բանտոտներուն և հյուրանոցներու մեջ ապրիլը ավելի հարմար և թյուրին է։ Հյուրանոցները մեր շատ մահարցերը գլուծեն։ Երկար պիտի մնաք անկրիո մեջ։ Գաղում ունի, արև դրական գործեր ունի, մի եթե վերջացնեմ, դե վերատարնամ։ Ֆրանսա։ Ոչ։ Անգլիա։ Ոչ։ Ցայնը, գրնակ իջեցնել։ Ես միշտ կխանգարվիմ, երբ նամակ կրածադենս ռադիոն բաց լա։ Սիրած երաժշտությունս է, ներսը կրատարանգա։ Կրատարանգա, գիտեմ, այդ հոս ավելի դակ է։ Ավելի դակ է, համացայնը։ Oh! Pare. Urmo
հետևես կուկա եւ ինձ գնահի։ Ինչ մի չէ ծուր։ Հա։ Ինչ մի չէ ծուր։ Այսպես լավ, այսպես լավ է։ Բարբիր մի դիքիտնա։ Բայց ծածուցի ցայնը։ Հա։ Իրեն հետը ցել գուզե։ Միշտ ամենալավ աթորը գզադե եւ դնստի։ Հիմա ես նստայի դեհը։ Զիկ դու շապեցիկ, ուրախ եմ, շատ ուրախ եմ։ Այդ կինը բնավ չսիրեցի։ Ինչ կսեիք, եթե փամանենք, որ զինք խանգարենք։ Շատ պիտի ուզեի, որ աս բանտոգեն երթար։ Հույսերիդ կդրեցեք։ Եթե ցույնը հալի, հույս կունենանք։ Եթե ցույնը հալի, շատ բաներ կգրնան բադահի։ Այո, դիշեք, ցույնը շատ սիրուն է, խաղաղ եւ մաքուր։ Ձեր ամեն ինչ երգը մորցնե։ Ցույնը համանած չի մորցներ մեջը։ Քեշե վիճակնի։ Կմտածեմ։ Ինչու՞ ասենք մտածեք։ Նանչարանի կողքին վրաում եւ սարած արյուն, բադրտված վերմակը, մանուկը գտողա վախին եւ բախ։ Ոհ, շատ բախտալիք է։ Ինչ է բեբի լիտե։ Ո՞նց է դեր, որ ես քրող եմ, չէ։ Դու քրող ես։ Գներեք որ ցես հուսահատեցուցի։ Ընթարապես ես ասանք չեմ։ Աջը։ Ջիպերով չեն գնալոս ասեն։ Ինչ որ է, ինչ ացեն, ինչ է ուզածեն։ Հարցուցի չպատասխանեց։ Միան սա ամուսինի, թող լսե սարջնտ պրոտերին։ Եվ ինչ որ հրանք է, թող գադարե։ Կարոն լինակ է, չէ։ Ինչ ու սխալ փամ հրաձենք։ Գխորից որ ջիբրատնարեն վերացնեի լոններուն համար է։ Ես քիշեմ ադեմը անտենի համար արդոնակիր անեցին։ Այո, խանոցը բարանի մեջն է։ Հավանաբար աս հյուրանոցին վերապելալ եղած սխալուն է։ Իդես բեդական օրակեմը չեք գնա խուսափել։ Ու երանի չսկսեիք այս փորձը։ Օրերով ցույց պիտի դեղա եւ ինչ օրնիկ պիտի վերջանա։ Հանտարդե օքի, հանտարդե, ես ամեն ինչ ապահովված եմ։ Ածուխ, ուդելի, խմելի, հավերուգեր, դու մեծ հոգնի ուներ։ Գիտես մոլի, բետե ոստիկանությունը մեզ մե հերու բայր։ Հա։ Հոսե պարոն Ռեստոն։ Այո։ Գիտեք ո՞նք կրատարանի բարարանը չաշխատիր։ Գեներեք դիգին բոյ։ Ածուխի բագաս ունին։ Շապատական Յոթը դինե։ Եվ չեմ ուզեր սարի։ Լավ, հիմա գետան բարարանը գնարեմ։ Դիկին Ռեստոն գներեք։ Բայց այս մարդը դարօրինակ մարդ մնե։ Անոր վարվելագերբը, հակվածքը, արդյոք մազերը գսանդրե։ Ան հայրուն երիտասարդ երկրաչափ մնե։ Ներողություն Քրիստոֆեր Ռենը երկրաչափ մնե։ Սիրելիս, հնական է որ ես Քրիստոֆեր Ռենի մասին պետք եղածը գիտեմ։ Անշուշտ որան երկրաչափ է։ Սենտ Պոլը ինք կառուցած է։ Դուք երդասարդներ կգարձեք, թե ձեզ մեզ ապ մեկը զարկասատ չէ։ Ես այս նենին մասին է, որ կխոսիմ։ Ձնով կզիկ այն մեզ անվաներ են, հուսալով որան երգրաչապ կթարնա։ Եվ ան հիմա երգրաչապ է կամանոնք պամ։ Ով ինձի համար կասկածերի մեկն է։ Եթե ձեր մեղը նայսի կարծակների, ինչ տեղեկություններ ունիք իր մասին։ Ձեր մասին ունեցած տեղեկություններու շատ միան։ Այսինքն գիտեմ, որ երկու տաշապատական 7-ը գինե կվճարեք։ Միայն այդ գիտեմ։ Եվ այդ մեկը կհետաքրքրեզիս։ Կարևոր չէ թե ես հյուրերս կհավնիմ թե ոչ։ Դուք շատ երդասարդ եք ամփորձեք։ Եվ պետք է ընդունիք ցեզմի ավելի քան քիծողի մխրատը։ Իսկ այս օդարավան ինչ է։ Ինչ ունի։ Դուք ունեիք որ բիլիքա չէ։ Մեջտեղ մնացած ճամփորդ մը դուրս սկել օրենքի թեմը դիգին բոյ։ Պետք է գիտնայիք այդ մասին։ Ինչ ցեզուզեք։ Դուք չեիք ամեն ինչ թադողը դիգին բոյ։ Բոլորը սա դիզայներ, որ այս փառավիչինին կամ ինչ-որ դգոսվի չեն գիտեր։ Սիրելի դիգին,
Որդուք խոսիք սատանային մասին ոսիք։ Սերկանը չլսեցի։ Մատներու ծայրով էիրա, այս ես։ Եթե ես չուզեմ, ոչ ոք կրնա դեսնել ձեզ։ Այս հրազը շատ զվարճալի պամմն է։ Զվարճալի։ Ուրեմն, երդասարդ կիմըրա։ Ես, երդամ, նամակս շարնագեմ։ Նայիք, ներսի սենյակը քիչ մտակցավ։ Սիրունիք բանտուկապետույս տխուր գերևը, ինչ պատայիցավ սիրել դիգին։ Այսօր ամեն ինչ ծախորդ կնդավան ծույնին բատճարով։ Այլ, ծույնը ամեն պան գտիշվարացն է, գամալ գիտիրացն է, այ, շատ նպանել գիտիրացն է։ Չէ, կիներ թե ինչս էլ գուզեք։ Դուք շատ նպանել գավոր չեն գիտեր, առաջին չենք գիտեր թե ինչս պիտի գարավարեք վիրանոց մոտ։ Գրնա լսել թե չենք գիտեր, բայց կփորձենք գարավարել։ Բրավո, բրավո։ Ես քեզ խարարույմը չեմ։ Անգասկած դուք լավ ճաշ եք ուեք դիգերալստեն։ Դիգերալստեն, գրնա ցեզիլսի քրապնդալ։ Դուք եթե ամուսին ամեն բանի մի ավադա։ Կասկնակ չէ։ Ցերասիրերու մասին ի՞նչ տեղ ուտներնիկ։ Կարևոր է։ Լավ գլավ որ ցերասարաստեն դակ բարգող հյուրերու մասին։ Ձդիկ դեղ ուտներնիկ։ Օրինակի համար իմ մասիս Եգացի որ իկնաշարջը ծույնի մեջ մը խրջվեց ար։ Իմ մասիս ինչ գիտեք, բան չեք գիտեր։ Ես կրնամ խենտ մը ըլլա, ավազակ մը, գամ պախստական մը, որ պախածի արդարդյան ծերկեն, խենտ մը, և գամալ ոջրակորդ մը։ Լրեք է։ Կնեսեք, ծերմի սիրերում մասին ապամը չեք գիտեր։ Աղեք, որքան որ դիգին բոյնը սանյակը շատ պաղը չի գրծանստին։ Համակս հոս պիտի կրեմ։ Արդորեցեք որ ձեզ ամարեց վարը պարարանը։ Իգերաշտ։ Այո։ Ցերամուսին ոչ է։ Ոչ։ Բարի խոլակները գարդեն ցարած են։ Աստվածի ոստիկանությունը Երևանի խոլակները։ Ոստիկանությունը։ Ոստիկանությունը։ Հերացան եմ ասի որ ոստիկան մի դղրել են, բայց չեմ կարծե որ ան գնա ուսաստի։ Հայդի ոչղերը։ Բարև, ամագա։ Լսեցի որ ոստիկան մը պիտի կայեր ինչու։ Մեկ ոշիկը նարթալ դարան, ամեն ճապաները կոց են։ Ասոն ոչ գրան տնեն։ Անշուշ դրամեցեք։ Այո, բարև, բարև, դու բարով լսում ես։ Այո, հրամես եք։ Ես հարցակնիչ Սարժեն Ձոթեմ եմ, դեր շայտի ոստիկանացու։ Այս սկիներս դեմ որ հիման դեպավոր եմ, հետ ես եք, այս կոնդ։ Ահա դեսեք մեր ոստիկանները, ծներ ավեն փոխանակսկելու, ըսպորով ծսպաղի։ Չու ոստիկանության լուր դեղ դիգերացն։ Ես ոստիկանության լուր չտվի։ Ով է ասպարտը, ու դե է գա։ Ուզեք հավատացեք, ուզեք մի հավատացեք։ Մարդը ոստիկան է, ոստիկանը ոստիկեներով գանցն է ժամանակը։ Դիգերացը գրնա մեր ասանի կործածեք։ Անշուշտ Մեյջոր Մեքքալֆ։ Շատ հետաքրքրական է այդպես չէ։ Ես հաջող ոստիկաները հետաքրքրական կգտնեմ։ Ուղեղ չգա, ես մեկ տարվացքով կգտնամ։ Հալո, հալո, Իգերացն, այս երացայնը հերաձը ծայն չի գա։ Ինչպես թե, ես համարած ծայն գա։ Սույնեն հերացայն գա գդրվեցան։ Հիմա մեր բան է գդրվեցան։ Խնդալիք է չէ։ Խնդալիք բան չեն ես դերուս։ Ոչ ընդագարագը։ Հա գադագրի։ Ամեք, հիմա դրնան քործի անսկիր բարոր ռաստըն։ Սեզի ծանոտացնեմ։ Սարջան Մուրոտովը։ Իգնացն։ Մեզ առանցին ուզեք դսել, գնանք գրատարան անցնել։ Կարևոր չէ, եթե բոլորը ներգալան, ավելի ժամանակ չչայն։ Ես ոսկ նա մստիկ։ Աշոր դրամեց։ Շնորհակալություն։ Ես շու գրեք, խոսեցեք, մենք ինչ հրացեք։ Հրացեք, ո, անանկամը չի գատիկ իրաստը։ Բոլորով ին ուրիշ հարցն է։ Ոստիկանության գողմ է պաշտպանության հարց է։ Ոստիկանության գողմ է պաշտպանության հարց։ Դիգին լայնի պաշտպանության հետ կապված է հարցը։ Դիգին մորին լայնը, որ գտնագի կալդը փողոցի թիվ 24 բնակարանի մեջ։ Այն 3 սպանվեցավ։ Ուսով այս մասին գարտացիկներ կին։ Այո, ես լսեցի խեղտամա արած։ Այո, խեղտամա արած։ Առաջին բանը որ ուզեմ գիտնալ, դուք ծանոթություն ունիք դիգին լայնին։ Երբեք չեք լսած այդ անունը։ Գտնալա որ լայն անունով չեք ճանաչում։ Լայնը ի փուկ անունը չէ։ Ոստիկանության ցերկ դերեկություններ կան եւ անոր մատնահետքերը ֆայլի մեջ են։ Այնպես որ անոր փուկ օվլալ գիտնալով արտաշխարհություններ չունեցան։ Անոր փուկ անունը Մորի Ստենինգ է։ Ամուսինը ակարագաբան է Ջոն Ստենինգ անունով, որուն աշխատավայրը Լոնգ Ռիչ Ֆարմն է, որ այս վայրեն շատ հեռու չէ։ Լոնգ Ռիչ Ֆարմ։
Այդ երեխաները։ Այո, Longridge Farm-ի խնդիրը։ Երեք երեխաները։ Այո, այո, այո։ Քորինները։ Երկու տղակ եւ աղջիկ։ Թադավորին դիմաց ամեցան։ Անոն պաշտպանության եւ հոգատարության մեջ ունեին։ Անոնց համար դումը գտնվեցավ դեր եւ դիգին ստենիկներում բնակարան։ Հետո այդ երեխաները մեկը մահացավ։ Խնամակալներու անհոգության պատճառով հիվանդացավ եւ մեր։ Ինչպես որսի, այդ բզդիկները մահացան։ Այդ մարդիկը թադավարդվեցան եւ քնդարվեցան։ Անոնց մեկը բանդի մեջ մերան։ Դիգին ստենիկը իր բադիժը գրեց բանդի մեջ եւ ելապանը։ Ինչպես որ ասի, այս երեք խեղտամախ գտնվեցավ։ Բայց ո՞վ է խեղտողը։ Խոսքս հոմբի դասցնեմ։ Մոջրին դեղը դուխտը գտնված է, որում վրա երկու հասցներ կա։ Մեկը Calvert 24 փողոցն է, իսկ մյուսը Monkswell Manor, այսինքն ո՞ս։ Ինչ։ Այո, մարդ։ Ատե ինչու համար վերագացուակպենը, երբ այս տեղեկությունը ստացավ Սկոտլանդ Յարդեն, ուզեց, որ ես հողս կամ, եվ ստուկեմ, թե դուք ինչ կապ ունի, կամ այս տունը ինչ կապ ունի, կամ այս տունը գոյը մեկը կապ ունի Longridge Farm-ի մոտ։ Ոչ մեկ կապ ունի։ Բարձրացակ ես ոչ մեկ կապ։ Բարձրապես գնա զուգատիպությունը լա։ Վերագացու հատկունը զուգատիպությունը լալու չի հավատարմար։ Ահա դե ինչու համար զիս գրեց ոս, քանի որ գիտե թե ես լավ սկի քոչող եմ։ Վերգես որպես հոս եղողներ ու յուրականջուրը հարցակնեմ եւ հերացայինով դեղեկացնեմ իրեն։ Ըստուքեմ եւ դեսնեմ թե այս տունը որքանով ապահով։ Ապահով։ Ինչու՞ գխորի որ մենք վտանգի մեջ ենք։ Ասել գուսե որ այս տան մեջ անպայման մեկը միտես սպանվի։ Ես դիգինները ոյ մենի չեմ ուզել բացնել, բայց այո, այդ է ասել։ Բայց ինչու՞։ Ճիշտ ադորամար ես ասեմ, որպեսզի գիտնամ ինչու՞։ Բայց այս բոլոր եղածները ապուշպաներ են։ Այո, ապուշպան մնե, բայց վտանգավոր։ Պապա։ Ես գխորի որ այս մեկը բռնածոսի անբնական։ Ես գխորի որ սքանչելի է։ Ուրիշ մեծի սերի գուրիկ սարդուն։ Այո։ Ինչպես որսի մեր կդած նոտատուրտին վրա գրված է երեք բույր ոգեր։ Եվ մեր նոր գնգա մարմինին վրա գալ թուղթը, որում վրա գրված էր այս առաջինը, երբ դատը երեք բուգերու նկարներ կծված է։ Եվ երաժշտական նոտաներ երեք բույր ոգերու երկու կիտեպ չարդերքը երեք բույր ոգեր գային։ Երեք կույր մուգեր գային, մեկը մերա։ Սոսկալի։ Երեք բզդիկներ գային եմ, մեկը մերա։ Այ, ամենա փոքրը 11 տարեկան աղջիկը։ Իսկ մյուս երկուքը ինչ եղան։ Դղը աղջիկը մեկը որտեղից, մինչև այսօր չեն գիտեր թե ուր գտնվի։ Մեր ստղանի մա 22 տարեկան պետք է եղածնա։ Մինչև որ սանգյալ ու չունի։ Բանագին դուրս տրված է։ Ըսկ բանագի հոգեբանին ան հոգեգան խանգարում ունեցած է, շիզոֆրենիկ է, հորով է, հայտնի շիզոֆրենիկ եղած է, մեկը որում ուղեղը անբնական գործ է։ Գխորին, որ ինքը սպանած կդնալա դիգիլային, դիգիլը ստանինգը։ Այո։ Ուրեմն այդ մանիակը պիտի փորձեոս վերադառնա եւ մեզ մեկը սպանեն։ Այո։ Բայց ինչու։ Ես ալ ճիշտ այդ երոր ուզեմ ասկնացնել։ Ես վերադարձուին գալու պետք է լա, բայց դու գսիք բարոն որ գա ու ճունիկ Longridge Farm-ի ոչիրին է։ Ոչ։ Նույն արտիցեզիալ դերաների դիգին։ Ես ոչ, ասել կուզեմ ոչ մեկ կապ ունի։ Իս ծառաները։ Մենք ծառաներ չունենք։ Օ, լավի շեցուցի։ Եթե ինձ գազոնեք, ես խանոց պետք է երթամ։ Եթե ինձ պետք ունենաք, ես ոն գնամ։ Խնդրեմ, խնդրեմ, գասեք դիգին։ Արեք։ Հիմա գրնամ ծեր բոլորին անուններով ունենալ, եթե կարելի է։ Ասիեվածը ծիծաղելի է։ Մենք այս բանդոգին մեջ բարձավես հաճախորդներ ենք։ Երեք հասախոս։ Մենք այստեղին է ոչ մեկ կապ ունի։ Դուք նախավես ծրագրած եք ոսկալով համար, չէ՞։ Ձեր դերը նախավես ապահովված է։ Աղայ, այո, բոլորս, բացի բարոնը։ Իմի տաշած, ծույլի մեջ ու խրջվեցալ։ Գասկնա, գասկնա։ Ես ձեզ մեկ բան ստացացնեմ։ Ձեզ մի ով է այն անձը, որ հետապնդված կրնալա։ Գխորի մոր, ձեզ մի յուրականչուրը հետապնդված կրնալա։ Հասկսես ձեզ։ Ձեզ մի մեկը վրանքի դակ։ Մահբան վտանգի դակ, ուզեմ գիտնալ թե ով է այդ անձը։ Չեք ուզելսը, շատ լավ, ես կգտնեմ ոշակորձը։ Մեկ պետք դարձնեմ, նախ ձեզ մեզ սկսիմ բարոն, քանի որ դուք արգացի մը պատճարով հոսկը կտնվի, բարոն պերա… Հարը, հարավիճինի։ Հարավիճինի։ Բայց սիրելի սարջուն, չեմ գիտե թե ինչու մասին խոսեմ, ես այս երկրին անծանոթ եմ։ Հասկացա, հասկացա։
Դիգին, անիմաստ է։ Ես ինչ կկտրնամ ունենալ այս տեսակ զզվելի ոչ իր հետ։ Իսկ դուք օրորդ։ Քեսուը։ Լեսլի Քեսուը։ Քեսուը։ Ես Լոնգրիջ ֆարմամուն յապիս մեջ եմ լսած։ Եվ քաղաքար չունիմ ինչի մասին խոսիկ։ Հասկացա։ Դուք բարոն Մեջոր Մետկալֆ։ Մետկալֆ։ Այդ ոչինչ մասին թերթերեն գարցածի Էդինբուրգ քաղաքացած։ Ասեմ թե ոչ մեկ քաղաքապետ։ Իսկ դուք բարոն դուք Ռե Քրիստոֆեր Ռե։ Ես ասում եմ բան չեմ գիտեմ։ Հայտեր։ Ա։ Նայեց։ Եթե ցես մեր ոյը մեգը սպանլավի, դուք ցես մեր ատվեցեք։ Բարոն Ռաստը, դեռնամ դու նինաչ մնեդել։ Անշուշտ։ Այս փորը։ Սիրելիներ, միլոն դրամատիկ է գալ։ Ես հաջող գրիանամ ոստիկաներում վրա։ Խիզախ եւ հանդուկ ընկնամ։ Բասերածը բախաստու է։ Երեք գույն մուգեր։ Ինչպես է երկը։ Երեք գույն մուգեր։ Բարոն Ռեն, չեք զերած։ Բայց այս երկը ստորակություն է։ Ոչ ակորդի ստորակություն։ Մելոդրամատիկ դխնալ։ Բայց սպասեցեք դիգին բոյ։ Մինչև որ ես սողալով քաղտակողի ցերի եդենեք։ Եթե գցե գողիկներ, ապուս տակ մներած ինքնի չփը։ Նույնիսկ դանա քաղա դագերի, քեն կդակա։ Դեմ գերիկ մի դեստեյ։ Ես ագի հոգեկան հիմա երդասարտա։ Հիմա վայ երդասարտերը չվայնը։ Ջի, ուր է ջիլը։ Ոստիգանը դարա կորբեսի դուդը։ Բարեկամը երկրաչափը շատ ամբնականը սկսավ բարվին։ Այս հարցը ցեզյան վերաբերում է։ Ինչս էլ գուզեք։ Որքան որ գիտեմ, դուք գլխավոր թադավորներն եք եղած։ Եվ բանաստխանություն ունի այդ երեք մտիկներուն Լոնգրիջ պարտ հրգելու մեջ։ Այդպես է մեջը մենք։ Դու ի՞նչ որ ես բանաստխանություն աջին ունի։ Մենք երեգություններ ունենք Փարիզ իրական ընկերության մեջ աշխատող անձերու մասին։ Այդ տեղի մարդիկը շատ ազնիվ էին եւ սիրով կընդունեին երեխաները։ Ամեն ինչ շատ գոհացուցիչ էր։ Թարգատ, հավգիտ, առողջ ու մաքուր օր։ Ցեց, բադիշ, անօթություն, սարքապետություն։ Անոն շատ քաղաքագիր խոսակցություն ունեին։ Այո։ Այո։ Ես ճիշտ եի։ Ой, тугейк! Кай корт магнес полон кесре гатрен. Нере текстиреднер, բայց աս եղածը շատ հաջելի է։ Ուղագի մայել կե։ Աս մատ պրակտ սիրեցի։ Անուր գեգա երեք քիշե։ Չեմ գիտե։ Երեսը հարտարած է գարցից ռուսաքը սած է, զզվելի է։ Հայգի բետունի կես կերեմ։ Կեսորի ժամը 4 է։ Քրեթե մուտ է դուսը։ Դուսները բարեն։ Այսպես ավելի լավ է։ Քրիչը սուտերի։ Ինչ փախստու երաշխությունը։ Չեք սիրե։ Դեռնալը ծեր մանկությունը հիշեցնեն։ Դխուր մանկությունը։ Ես շատ ուրախ մանկություն ունեցած եմ։ Փախտավոր եղած եք։ Թու գուրախ չէ եղած։ Ոչ։ Գներեք։ Վրա քաղաքական ժամանակ անցած է։ Հաներ դա կորնար պետք է ողնան։ Գրնան լալ։ Դա պետք չէ ողնան։ Դժվար է որոշելը։ Գսենե։ Փոքր եղած ադեն ինչ որ բադայի վրա ամեն բանը ավելի կաստե։ Գսեն, գսեն օքսե։ Հոկեպաններ։ Բոլորն են խաղացաներ են։ Ես հոկեպանի կամ հոկեպուսի պետք ունիմ։ Ես փնավանոց հետ կոր չեմ ունեցած։ Լավ որ կոր չես ունեցած։ Բոլորն են խաղացաներ են։ Ես քան մնե ող թում մի դերտես։ Արած քալի եթե նայիր։ Չեմ գնար արած եթե նայլո ապի։ Գնաս։ Գարողության դա ուզելու հարց։ Գնալ։ Ես գիտեմ։ Գրքնի որ ճիշտ է։ Բայց ո՞նե գոնա իդանի մի ֆորմատ ստիպած իրացյալը ի՞նչ է։ Դեղի մինա գնա քարտ սուր այդ քաներուն։ Ճիշտ է մնե։ Գնացած։ Թերս սխալ չէ մնե։ Թերս մարդի սկավես եթե ընդունի իրացյալը։ Դախում ունի թե ինչի մասին խոսես։ Ես
անցյալեն եկող ոչ մեկ բան գասնե վրաս, բացի եթե ես ուզեմ որ ասեմ։ Ալեք, ամեն ինչ լավ է վերա, հոս ինչ կա, հյուրասենյակ է։ Կուրը կոցեցեք, շատ հոսամ կնեք։ Գներ է տիգին, բայց ես ուզեմ գարշալ այս տեղերը։ Աղեք, հոն ինչ կա։ Աղեք, ես վերջացուցի բուդույտաս։ Գասկասելի պամուջիկա, հիմա գրնամ բերագասու հարկոլին դեղեգակիրս պատրաստել։ Այդ, բայց չեք գրնա վերացայնը, թիտ չգա։ Երբ է մեր թիտ չգա։ Մեջր մեր կախը գործել, ծերկալեն էլով։ Այս լավ էր, ես ոս չեք ահաց վերագասու հարկոլը ձեզ հետ խոսես, ավ լավ էր։ Այո, լավ էր, երևի քիծերը ծուլինդակ մնացին։ Գրնալան որ թուրին արջվեր, թուրին արջև գտնվող հերացայնի թելը գդրեցին։ Գդրեցին? Ով գրնա գդրածել ալ։ Բարուն էրսը, ինչ տեղեկություններ ունիք ձեր հոս վանդոգի մեջ ապրող մարդուս մասին։ Ես, մենք իրականության մեջ անոնց մասին բան չենք գիտել։ Ահա։ Ինչպես չենք գիտել։ Դիգին Բոյլը մեզ հերացայնից բուրմակ մանդոգեն։ Իսկ Մեջոր Մետքարֆը երբ գտնված տեղեն, ինչ են անունը։ Գարցեմ Լեմինգտոն։ Լեմինգտոնեն։ Իսկ բարոն Լերենը մեզ հերացայնից համպաստեն, իսկ Օրիոն Քեսուելը իր անձնական մանդոգեն։ Բարոն Փարավիջինին, ինչպես օրս ինք ձեզի, երեք գիշեր երգինք են ինգավ մեր խոգը։ Գարցեմ բոլորի մասին այս է մեր գիծածը։ Այդ բոլորի մասին պիտի հարցնեմ անշուշտ։ Բայց շատ բան չենք կրնար վստահել այդ հարցերի մասին։ Բայց եթե նույնիսկ Ատմանյակը փորձեց վերականգնել, մեզից սպանելու կամ մեզ մեկը սպանելու համար, ապա ով է հիմա։ Ծույնին պատճառով մարդ հոս չի կրնարացնի։ Եթե արդեն իսկ հոս չէ որ ջրակործ, արդեն իսկ հոս, ինչու չէ բարոն Ռենստոն, այս բոլոր մարդիկը երեք գիշեր եկան հոս, դիգին ստենինգի սպանութենը անմիջապես հետո, մինչև հոս կան բավական ժամանակ ունեցած։ Այո, բացի Փարավիջինի են նախապես ամեն մարդ իրենց տեղերը, ապա հոված էին։ Այո, բայց այս ոչիրները ծրակրված ոչիրներ են։ Ոչիրներ։ Մի ամեկ ոչիր դա խաղը փողոցի վրա։ Վստահ որ ուրիշ ոչիրը հոսպիտալ պատահի։ Ոչ, ես կհուսամ կանխարգելել, եթե փորձեն։ Չեմ հասկանում, շատ դարօրինակ է։ Դարօրինակ չէ, փաստացի իրականություն է։ Լոնդոնի մեջ քիլեք ովի ոչակորձը ինչ տեսք ունի։ Այ։ Ուրեմն, միջա ասակ, կամ երկար ասակ, անոր շարժակինով, մուտքույնի վերարգույով, կլխարգով, վացկույնի վզնոսով և երեսը կողով ձացկած և շուշուգով խոսով, ծայմը որ չեն կնակիտնատ է որ սերինգը բատկանի։ Նայց, հոս երեկատ մուտքույնի վերարգույնը, մեկ ադըցերն է բարոր Ռենստոն։ Երեկ ադալ կլխարներկա։ Դա կամ ինչ եմ ավադար։ Կասկնակ այս հերացայնի թելը գստիպեմ որ կասկացին։ Եթե իսկավես կդրած է… Ես խանոցը քործ ունիմ, գներեք։ Ուրիշներ թել կաշված է։ Ներողություն, համասիկ։ Այո, հարցուցիտ է, ուրիշներ թել կաշված է հերացայնին։ Այո։ Վեր են մեր հնչարանը։ Վեր կացեք և ստուկեցեք այդ վերի թելը, գլա։ Այո։ Ես պիտի սեի ձեզ